Բայց այսօր, ինչպես նկատեցիք, շատ հետաքրքիր հյուրեր ենք ունենում օրվա ընթացքում, երեխաներ, ովքեր ունեն տարբեր տարիքային խմբեր եւ նախասիրություններ, եւ այս պահին, քանի որ վաղը մեզ մոտ իրադարձություն է։ Վաղն է մյուսօրն էլ։ Վաղը մյուսօրը երկու օր։ Ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում իրադարձություն է, բայց կենտրոն այդ իրադարձության Հայաստանն է։ Հայաստանը, ասեմ ավելին, Երևան քաղաքը, Եվրատեսիլի մասին է խոսքը մանկական հարգելի հեռուստատեսողներ, այդ առիթով սիրով մենք հրավիրել ենք երգչուհի սիրված, երգչուհի արդեն Դալիթային, ով բերեց Եվրատեսիլը Հայաստան։ Այո, բերեց Եվրատեսիլը Հայաստան, եւ նա ներկայացել է իր պարային խմբով։ Այո։ Բարի լույս, երեխաներ։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Լավ, շատ լավ։ Լավ եք։ Այո, միջալույցից ասեմ, ես ուղղակի չնեղանա Վովան Արզումանյանը, Վովան բերեց, բայց Դալիթան այնպես անում հիմա, որպեսզի մի քիչ երկար մնա Եվրոպեսին Հայաստանում։ Այո, նրանք երկուսով։ Վովա ջան, քեզ էլ ենք ողջունում, այո, բնականաբար Վովան բերեց, Դալիթան շարունակում է այս գործը, եւ ես հույսով եմ, որ այս երկու օրվա ընթացքում, դեկտեմբերի 2-ին եւ 3-ին, մենք պատշաճ կերպով կներկայանանք որպես ընդունող երկիր, հա՞։ Լավ, ներկայացնենք երեխաներին։ Իհարկե, սիրով ներկայացնենք երեխաներին, մեր հյուրերն են։ Դալիթան, ինչպես ասացինք, Էլեն Սարգսյանը, բարև ձեզ, Մելիք Մելոյան, դուք եք, կապիտանը, Գյորգի Ջանգիրյան և Ռոբերտ Հարությունյան։ Ես մի պահ Գյորգին նայեցի, ինձ այդպես տպավորություններ բիբերն էլ եկել հյուր, դասին բիբերն, նմանություն կա, լավ չէ, չէ՞ որ նմանություն կա, սանրված կգուցե, նու սանրված կա, բայց ես ինչ հարուստ եմ, չես պատկերացնում, ահավոր հարուստ եմ։ Լավ, հիսա քոսակ։ Լավ, անցնենք առաջ, վաղը շատ պատասխանատուր է, Դալիթա ջան, եւ այսօր փաստորեն վերջին ազատ օրդ է նախապատրաստման իմաստով, ինչ ծրագրեր ունես այսօր, դեռ ինչ չես հասցրել, որ պետք է հասցնես վաղվա համար։ Այսօր, ճիշտ ասած, մենք մասնակիցներով պետք է գնանք Էջմիածին էքսկուրսիա, եւ այնտեղ պետք է այցելենք մայր տաճարը, այո, որտեղ պետք է մոնվառենք ու ստանանք կաթողիկոսի օրհնությունը։ Հասկանալի։ Այսօրվա ծրագիրը այսքանն էր։ Հետաքրքիր միջոց։ Որպեսզի ամեն ինչ լավ անցնի։ Այո, այս ծրագրեր են եղել, նորից էքսկուրսիան։ Այ մասնակիցները դա արդեն ծանոթացել ես, այսինքն ովքեր որ եկել են, ներկայացնում են տարբեր երկրները, ինչ տպավորություններ են, չգիտեմ, կան երկիչ երկչուիներ, որոնք ավելի թույլ են, շատ կամ շատ թույլ են, կամ շատ ուժեղ են, չգիտեմ, այնտեղ հետաքրքրություն կա մեջները, թե չէ։ Չէ, բոլորն են ուժեղ են, բոլորն են լավ են պատրաստված։ Բոլորից շատ հաճելի է ժամանակ անցկացնելը, շատ ուրախ մտնոլորտ է։ Իսկ ո՞նց է տրամադրված, տրամադրված է հաղթելու այս մանկական Եվրոպեսիլը, թե ուղղակի մասնակցելու։ Դե, քանի որ Հայաստանում առաջին կայանալիք Եվրոպեսիլն է, դա ինձ համար արդեն հաղթանակ է, որտեղ ինձ է տրվել պատիվը ներկայացնելու։ Ես ու իմ խումբը ամեն ինչ անում ենք, որ կարևորը լավ ելույթ ունենանք։ Խումբը պարելու է, աջակցելու է այդպես Դալիթային, պարելու է բեմի վրա, այսինքն մենակ չի թողի նրան։ Այո, շատ լավ է։ Ինչքանով որ հասկանում, ռիթմիկ երգ ես ներկայացնելու։ Welcome to Armenia։ Այդ երգը մենք լսել ենք, դու չես լսել։ Հասո, չես լսել։ Չեմ լսել։ Ինչ մեղքը ստացեմ։ Ես առաջարկում եմ, քանի որ մեր մեջ ասել է ոչ թե տաղավարում, այլ մեր մեջ նաև Հայաստանում կա մարդ, որ դեռ չի լսել։ Ես ուզում եմ հենց Եվրատեսիլին, այսպես առաջին անգամ, որպեսի տպավորությունը լիարժեք լինի։ Դուք 6 հոգով եք։ 6 հոգով ենք, 10 հոգով ենք, էական չի։ Ես հիմա առաջարկում եմ հենց հիմա դիտենք մենք այդ երգը։ Ես աչքերս կփակեմ, որ Եվրատեսիլին դիտեմ։ Հենց հիմա կդիտենք։ Հենց հիմա մենք կդիտենք այդ տեսալվակը եւ այն երգը, եւ կլսենք այն երգը, որ ներկայացվելու է մեր կողմից, Դալիթայի կողմից, Եվրատեսիլու մանկական վաղը հենց այստեղ, Երևան։ Welcome to Armenia։ Բարի գալուս Հայաստան։ Attention, attention. All flights change the destination to Armenia. Ուշադրություն, բոլոր տուրիստների ուղությունները փոխվում են դեպի Հայաստան։ Say no.
շար կամիները պիտի քշենք երու արցունքը կորոս ուծան էլ չենք թողնի որ կաչես մոր Ամրագոտիները մեր ինքնաթիռ վայրեջք է կատարում Զվարթնոց օդանավակայան։ Այո, տեսա, շատ ոգևորող էսպես երգեր։ Կարծում վաղը շատ հիանալի ելույթ կունենաք, երկու օրն էլ ելույթ ես ունենալու, ինչպես է։ Այո, վաղը եւ մյուս օրը։ Ուղղակի վաղը Հայաստանում չի հերարձակվելու ու ամսի 3-ին նոր կհայտարարեն հաղթողի անունը։ Հասկանալի։ Այո, երկու փուլով է լինելու փաստը։ Քանի երկրներ են մասնակցում, դա շատ են երկրները ներկայացուցիչներ, 13 երկրներ։ Իսկ տարիքային շատ տարբեր են տարիքային խմբերը, օրինակ հենց քո տարիքի են, թե ասենք 2-3 տարի ավելի բարձր կամ ցածր։ Ինձանից 2 տարի բարձր։ Ամենամեծ մասնակիցը կային տարեկանը։ Ամենամեծ մասնակիցը կարող է լինել 15 տարեկան։ Հա, 15-ից բարձր չի կարող լինել։ Այ դուք բոլորդ շատ զբաղված եք, ոնց որ հասկացա, արվեստի մեջ եք, անընդհատ Եվրատեսիլից բացի, գիտեմ, որ շատ զբաղված եք բոլորդել, արդյոք ժամանակ է մնում ընթերցելու համար, գիրք կարդալ սիրում եք։ Դուք քերթով պատասխանեք։ Այո։ Բայց դե այս օրերին ինձ մոտ գրում ես նաև, ունես այդ ամսագրում, չեմ ասում որ ամսագրում, որ գովաս չլինի, բայց ունես այդ ամսագրում, որտեղ դու 1 տարի եմ համագործակցում եմ։ Ու ես գրում եմ, բայց մշակում է, ես ամսագրի խմբագիր Օֆելիան։ Այսինքն ժամանակ լինում է նաև գրելու եւ կարդալու համար։ Այո, բայց այս ընթացքում բնականաբար չէիր հասցնի դու։ Մելիք Բարև Մելիքը։ Մելիք չէ, Մելիքը։ Բարև Մելիքը։ Մելիք, կարդալու համար ժամանակ ունես, սիրում ես կարդալ ընդհանրապես։ Կարդալ ընդհանրապես սիրում եմ, բայց ես ավելի շատ կարդում եմ ամռանը, քանի որ ես դասերի ժամանակ անընդհատ պարապում եմ դասը, մանում չեմ ասում այդքան։ Դասերի ժամանակ այդպես թե այնպես կարդում ես։ Հա, դասերի ժամանակ կարդալ եմ, բայց գեղարվեստական գրքեր ընդհանրապես կարդում եմ ամռանը, արձակուրդներին։ Ռոբերտը ինչ կասի։ Ես հիմնականում ամռանն եմ կարդում արձակուրդներին, ճիշտնասին կրթությունը ռուսական է, դրանով ես գալի եմ մի տեսակ։ Ռուսերեն ես ավելի շատ կարդում։ Այո։ Հիմնականում ես ամռան արձակուրդներին կարդացել եմ Պուշկինի պատմվածքները։ Պուշկինի։ Արսեն Սերգեյիչի՞ չէ։ Բելկինը։ Որ որ։ Պովեստի Բելկինը։ Պովեստի կավո։ Բելկինը։ Բելկինը։ Պովեստի Բելկինը։ Պովեստի։ Այդ որ հատորում է, 3-րդ թե 4-րդ։ Ճիշտնասը։ Կարմիր գիրք չի։ Հա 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 կարմիր գիրք։ Հա հա։ Դուք։ Ես ընթերցում եմ, երբ ժամանակ է լինում, էլի դասերով եւ բարո։ Իսկ վերջի կարդացած գիրքը որն է։ Իմ վերջի կարդացած գիրքը Սիստրակերի, ըհը, Դրայզերի, չէ, հայերենում կարդացել։ Ըհը։
Ինձ հա, խնդրեմ, եւս մի մասնակից Գյորգի ցիկլ։ Ես էլի զբաղված եմ շատ։ Շատ զբաղված ես, ես ասում եմ։ Չեմ ասում, դասեր ժամանակ շատ կարդալ, բայց կարդում եմ այնքան, ինչքան հանձնարարում են դպրոցում, դասերի ընթացքում, իսկ ամռանը նենց արդեն գեղարվեստական առանձին գիրք է։ Օրինակ քո ամենասիրած գիրքը որն է, սիրված։ Այն որ կարդացել ես ու սենց մտելա մեջը։ Տենց գիրքը չկա։ Դե չեն տպել։ Ինձվում է շատ տարիներ կան դեռ այդ գիրքը կլինի։ Իսկ ո՞րն էս վերջինը կարդացել։ Վերջինը Ռաֆո Սամվելը։ Այդ դպրոցում մի հեքիաթ պատմի հիմա որ ծրագրից դուրս կարդացել։ Ծրագրից դուրս։ Դա ծրագրից դուրս չէր։ Ռաֆո Սամվելը ծրագրի մեջ է դպրոցական մտնում։ Իսկ ծրագրից դուրս դե։ Ծրագրից դուրս չէ։ Չի եղել։ Նորմալ է, չէ։ Համակարգչով ո՞րն է վերջի խաղացած եղել։ Need for Speed, բան, Hot Pursuit։ Ահա շատ լավն է այդ, ասա, չէ, ընդ երրորդ լեվելը։ Իսկ հեշտեր երեխաներ ջան, երեխաներ ջան, դպրոցա, մանկապարտեզա, հեշտեր Դալիտայի հետ աշխատելը։ Երբ որ պարն էիք բեմադրում, արդեն ասենք տարաձայնություններ եւ այլ հարցեր առաջանում էին ընթացքում։ Որ մեզ նոր էին հրավիրել մասնակցել կասինգին, ճիշտ ասած շատ դժվար էր, միչև պարը սովորեցինք։ Մեր պարի ուսուցիչը Նելի Սերգեյնան, Նելի Կարապետյանը։ Բոլորը նրան էին ենթարկվում։ Այո։ Իհարկե, իհարկե, որ ուսուցիչը։ Միչև հիմա։ Բայց ամեն ինչ նորմալ է հիմա, այսինքն վաղը եւ միսորը ամեն ինչ տրամադրվածությունը ձեզ։ Մարտական է։ Այո։ Մարտական ոչ։ Մարտական լավ իմաստով մարտական։ Հա, լավ իմաստով։ Ոգևորված։ Որովհետև դուք ոչ թե ուղակի պարելու եք Դալիտայի հետ, այլ երկիր եք ներկայացնում իվերջո։ Նախ երկիր եք ներկայացնում, որովհետև մեզ դիտելու են ամբողջ աշխարհում։ Երկրորդ հերթին դուք իրան աջակցում եք ձեր պարը, որպեսզի ինքը մենակ չլինի, որովհետև մենակ Դալիտան այդ մեծ բեմում պատկերացնում եք, այդքան, հա, լավ կլինի, չէ՞, վաղը։ Միշտ նա։ Դալիտա ջան, Եվրատեսիլին ես մասնակցում, վերջին հարցն է, այո, որպես երգչուհի ի՞նչ ակնկալիքներ ունես դու այդ մրցույթից հետո, այսինքն քեզ թվում է ի՞նչ ճանապարհներ պետք է բացվեն քո առջև։ Ինչպես դուք ասացիք, այդ մրցույթից հետո շատ ճանապարհներ կբացվեն, բայց չգիտեմ։ Ունես երազանք կապված, ասենք, հենց այդ կյանքի ընթացքի հետ, այ համագործակցես ինչ-որ մի հանրաճանաչ երգչի կամ երգչու հետ, կամ գնաս մեկնես ինչ-որ երկիր համերգներով, ինչ-որ մի բան մտածել ես, այ Եվրատեսիլից հետո ես կլինի իմ հետ։ Դեռ չէի մտածել, որովհետև շատ էի կենտրոնացել հենց Եվրատեսիլին, բայց ինձ թվում է, որ Եվրատեսիլի ընթացքում ընկերներ ձեռք կբերեմ, կշփվեմ շատ տարբեր ազգերի հետ ու բեմի պրոֆեսիոնալ փորձ ձեռք կբերեմ։ Մենք ձեզ մաղթում ենք հաջողություն, մենք կհետևենք, հետևելու ենք ձեզ այդ երկու օրվա ընթացքում եւ ինչքան որ բեմի վրա դու ունես, հա, ոնց որ ասած, աջակցություն այս երեխաների կողմից, հա, պարային խմբի, այդքան երևի դրա 100,000, այո, 10,000, չգիտեմ, 100,000-ներ, այո, տասնապատիկ, 100-ապատիկ աջակցություն ունես նաեւ հեռուստատողների կողմից եւ հանդիսատեսի, որ այդ օրը լինելու է քո հետ։ Իհարկե, բայց այստեղ ամենակարևորը ոչ թե հաղթելն է գոտեպքում, որովհետև մենք արդեն հաղթել ենք, քանի որ Եվրոտեսիլը այստեղ է մեզ մոտ անցկացվում, այլ պատշաճ կերպով շատ кайֆ հանդես գալը։ Այո, հաջողություն ենք մաղթում ձեզ։ Լավ եղեք։ Տեսություն։ Բայց դուք իր կարդա։ Մի հատ շնորհակալ։ Կկարդա դեռ ժամանակ ունի։ Մենք այս պահին կդիտենք գովազդ, որից հետո